Շանթ հեռուստաընկերությունը և Վիտամին Production-ը ներկայացնում են։ Բարի երեկո, բարի գալուստ, ամենաջերմ, ամենաշոգացող, ամենաթեժակում։ Մի հատ այդ տրանզիցիաները միացրեք, էլի շոգից մեռան։ Հա, երեխա, գիտեք, Չարենցը գրուպայում բան է գրել։ Վաղը ժամը 1-ին ծնողական ժողով է, բոլորը գաք ձեր մամաների հետ։ Կարող է, որ չեմ թողել ձեր մերկցի դրա համար, հա։ Չէ, նինի, հաստատ դրա համար չի, ես թողել էի, ինքը չուզեց։ Զանգե մամային ասեմ։ Զանգի։ Չի պատասխան։ Ադե տենց է պտի լներ։ Մուս տենց էլ պտի լներ։ Հա, չի պատասխանելու։ Չի։ Դե եսիմ։ Մյա դու էլի զանգի։ Իմաս չունի, իմաս չունի, ուզմա ժեկի զանգեն, չի պատասխանել։ Հումոր է տանու։ Կնդալի աչէ։ Զանգի հույս ունեցի պատասխանի։ 11 Վարկյան Էրջ։ Վայ, կյանքը նայի։ Աստղը անկնում, արելի մի հատ երազանք պահենք, արի։ Դավայ։ Սյո ես պահեցի։ Ես էլ։ Զանգի մաղային ասեմ։ Զանգի բայց չի պատասխանել։ Արա դե ասա էսի ճավտուա քշեմ ես Լեոպոլդը։ Կարում կեսաղ վարի է տվյար, համի ոչ չքարվեմ։ Մի մարի գալող։ Բարև ձեզ։ Արա ինչ ես նվեն չէ կթարչեք այն է, արա։ Ինձ ասել են, որ դու քաղաքի ամենա ուժեղ խադավիկն եք։ Ճիշտն ասած ինձ քո մասին բան չեն ասեն, բայց ոնց նայեմ եմ դու եք քաղաքի ամենա ուժեղ։ Շատ հաճելի ա, ցավը ցավ։ Women's Club. Յուրաքանչյուր շաբաթ ժամը 21-ին Շանթի և Շանթ պրեմիումի եթերում։Դու լուրջ ծնողական ժողով ես հրավիրել։ Այո։ Ե՞։ Այդպես լավ չի, մի հատ էլ տար օշական էքսկուրսիա։